կգա արդյոք Հանրապետության գլխավոր դատախազն ազգային ժողով Հայաստան խմբակցության պատգամավոր Մհեր Սահակյանին պատգամավորական անձեռնմխելիությունի ձրկելու և կալանավորելու միջնորդություններով դեռ պարզ չէ, նախաքննություն է ընթանում։ Մենք շատ չենք զարմանա, դիվանագիտորեն ձևակերպեմ, եթե գլխավոր դատախազը հանդես գա միայն քրեական հետապնդում հարուցելու միջնորդությամբ, այսինքն որպես մեղադրյալ ներգրավելու, հետո կարող է ավելի մանրամասն պարզվել, մենք մեր մոտեցմանն ենք մնում, մենք գտնում ենք, որ վնասը հասցվել է իրավաչափության պայմաններում, բայց նորից ասեմ, մենք այստեղ շատ սթափ ենք նայում, բայց կալանավորման միջնորդությունը նորից դիվանագիտորեն ձևակերպեմ, եթե այդպիսի բան չկանխատեսենք, բայց ամեն դեպքում շատ տարօրինակ կլինի։ ԿՊԿ-ն Վլադիմիր Վարդանյանին հարվածելու փաստը Մհեր Սահակյանն ընդունել է հենց սկզբից, ասում է փաստաբանը։ Մեջբերեմ Մհեր Սահակյանի խոսքը, եթե ես թույլ եմ տվել անհրաժեշտ պաշտպանության կամ ինքնապաշտպանության, ավելի ժողովրդական լեզվով ասած, սահմանների անցում, ապա ես պատրաստ եմ դրա համար պատասխան տալ։ Ընդդիմադիր պատգամավորն ըստ պաշտպանի պաշտպանվել է, խուլիգանություն չի արել։ Մենք կտրականապես դեմ ենք խուլիգանության, չասեմ մեղադրանքին, որտեղ այս պահին մեղադրանք կասկածին կամ խուլիգանության վարկածին, չգիտեմ ինչպես ուզում եք, կարող եք ձևակերպել, առավել ևս մենք ոչ միայն կտրականապես, այլ ավելի քան կտրականապես դեմ ենք ծանասնող հանգամանքներով, այսինքն առարկայի գործադրման վարկածին, որը մեր համար ուղղակի աբսուրդային վարկած է։ Խուլիգանության մասին խոսելիս ԿՊԿ-ներն իրենց առարկները պետք է վերհիշեն, իշխանականների հիշողությունն է թարմացնում Գեղամ Նազարյանը։ Վահագն Ալեքսանյանը, այն մատը իմ աչքը կոխած են տարիքով պատգամավորը, Հակոբ Ասլանյանը, չգիտեմ, էլի մի քանի պատգամավորներ կան, պետք է մանդատից հրաժարվեին, ներեղություն խնդրեին, Ալենը միանար իրենց կոլեկտիվ լուսանկարվեին, դիմեին ժողովրդին, ներեղություն խնդրեին, ասեն մենք որոշել ենք ուղղվենք և օրինակը մենք ենք ծառայում, Ալենը ասեր ես չեմ կարող լինել ազգային ժողովի նախագահ, որովհետև ես թքում եմ ժողովրդի երեսին, Նիկոլ Փաշինյանը հրաժարական կտար, ասեր ժողովուրդ ջան, ես ոչ միայն իմ ղեկավարման օրոք SSS պատպաներ եղան, այլ արդեն չեմ հիշում, թե որտեղ ինչ եմ հայտարարում, ես չեմ կարող ղեկավարել, որից հետո եթե գան և առաջարկեմ Մհերին անձեռնմխելությունից զրկել, ես կողմ կլնեմ։ Թարմ օրինակներից էլ իշխողմբակցության Քարտուղար Արթուր Հովանիսյանի ընդդիմադրի ձևակերպման փողոցային վարկներ ոլորտային հանձնաժողովում։ Մատա թափ տալիս, ասում է հելստուց գնա, արա չենք տափի հանգիստ տեղի, ականջներդ կկտրենք և այլն, և այլն։ Գեղամ Նազարյանն այսօր պետաիրավականի հայտնի նիստումներ կամ մյուս գործընկերների հետ միջադեպի մասով առերեսվել են։ Սա նշանակում է, որ նախաքննական մարմինը ցուցմունքներում հակասություններ է տեսել և փորձում է ճշմարտությունը գտնել։ Օրինակ Վլադիմիր Վարդանյանը հաղորդման մեջ հայտնել է, որ ընդդիմադիրն իրեն ինչ-որ առարկայով է հարվածել, Մհեր Սահակյանը հերքում է։ Մենք կտրականապես դեմ ենք։ Անկեղծ ասած ես հույս ունեմ, որ ինքը Վլադիմիր Վարդանյանը ինչ-որ մի օր կասի, որ այո, ես գուցե սկզբնական տպավորություն ես այդպիսիներ, բայց իրականում նման բան չի եղել։ Թուրքը Հայաստանում է, արցախցիները տուն վերադառնալ չեն կարողանում, իսկ հատուկ կարևորության գործերի վարչության քնչական խումբը Գեղամ Նազարյանի ձևակերպմամբ կարևոր գործերը թողած ազգային ժողովում քնչական գործողությունները իրականացնում։ Ռուբեն Մելիքյանն էլ կանխատեսումներ չի անում, բայց քաղաքական միջամտությունը չի բացառում։ Այո, վտանգը կա, իհարկե կա, վտանգը կա, որ կարող է լինեն օբյեկտիվ իրականությունից շեղվող ինչ-որ բաներ։ Մենք բոլորս գիտենք, որ իրավապահ մարմինները քաղաքական իշխանության ամբողջովին վերահսկողության տակ են։ Նախաքննական մարմնի դիրքորոշումն այս պահին հայտնի չէ, բովանդակային մանրամասները Ռուբեն Մելիքյանը խոստացավ հայտնել քնչական ակտիվ գործողությունների ավարտին։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։